Իսկ հիմա հրավիրենք մեր հյուրերին ներկաներից։ Մարդիկ, ովքեր դերասաններ են և դերասանուհիներ, որովհետև նրանցից երկուսը տղա են, երկուսը աղջիկ։ Մարդիկ, ովքեր չեն ավարտել հատուկ դպրոցներ, բայց սովորում են հատուկ դասարանում։ Մարդիկ, ովքեր եթե դասից ուշանան, ոչ թե դասղեկը կճղայնանա, այլ ռեժիսորը։ Դիմավորեք ամենառեյտինգային հատուկ դասան ռուսաստանի դերասանուհիներ՝ Մերի, Դավիթա, Բորիս և Հրանտ։ Do I have to go stop drinking? Cause it's you I should be checking. So she lets her baby with her dance guys. Bravo, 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 bravo. Aprek, aprek ai srashali notaneri hamar. Evergreen Band, khntrum en barser tsaparek. Chat, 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 barser tsaparenk. Եվ չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Բարև ձեզ երեխաներ, հիմա պատկերացնենք, որ սա մի դասարան է ու ես էս շոուի դասղեկն եմ, դուք նստեք, ես գնամ ու մտնեմ ներս։ Օքեյ, պատրաստ եք։ Մի հատ ուզում եմ բան փորձեմ, էլի տենամ առաջվա պեսա, թե հիմա ինչ-որ բաներ ա փոխվել։ Նստեք, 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 երեխաներ, նստեք։ Զանգը ձեր համար չի։ Ուրեմն, երեխաներ, ես ձեզ հանձնարարել էի շարադրություն, ինչպես հայտնվեցիք հատուկ դասարանում։ Պատրաստել եք։ Հա, ապրեք։ Ուրեմն, ես ուզում եմ, որպեսզի դասը պատասխանի Ավանեսյան Դալիթան։ Չհուշեք, Դալիթան։ Բարև ձեզ, ընկեր Ռաֆա։ Բարև աղջիկս։ Ուրեմն, ինչպես հայտնվեցի հատուկ դասարանում, ստացա զանգ մասնակցելու կաստինգին, հրավեր, փորձեցի կերպարը, որը որ խաղում եմ ու այդպես արդեն տեսնում են մարդիկ արդյունքը։ Ապրես, Հրանտ ջան, դու պատրաստ ես։ Ինչ եմ ստանում։ Հա ջան։ Ինչ եմ ստանում։ Վերջում կասեմ։ Դուք դասանում եք, էլեք այտենց, ինչ եմ ստանում։ Հնարատականն ասում են վերջում։ Տարե վերջում։ Նայած ոնց պապաներն ու մամաները կգան մեր մոտ։ Իսկ հիմա սթրվեք։ Հրանտ, պատրաստել ես։ Այո, ընկեր Իրանոսյան, խնդրեմ, արդեն աչքս մտար, որովհետև ընկեր Ռաֆոն միանգամից դարձավ ընկեր Իրանոսյան, շատ արագ էվոլյուցիա, թեթև գովաս, խնդրեմ։ Ես Դալիթայից արտագրել եմ, ճիշտ ասած, բայց մի քիչ փոխել եմ, որ չհասկանաք, էլի, որ արտագրել եմ։ Դեմի մասը ես տեսել եմ ուղակի կաստինգի մասին, ինձ չեն զանգել ասել, ու մնացածը նույնը։ Նույնը։ Այո։ Բորիս, դու պատրաստ ես։ Խնդրեմ, միան։ Համարյա։ Խնդրեմ, Բորիս ջան։ Իմ պատմությունն էլ լրիվ նույնը։ Իմ համար ինստիտուտում քնացին, զանգեցին, ասեցին, որ կաստինգ կա եւ եկա ու վախտս բերեց, չգիտեմ ոնց անցա։ Ապրես։ Մերի։ Ոնց որ Դալիթան մեր միջի ամենալավ սովորողն է, բոլորը Սիրանից են կարտագրել։ Ումից ներողություն։ Դալիթայից։ Դալիթայից է կարտագրել, հետ իմ ուղերը։ Անկեղծ աշակերտներ ենք, էլի ասում ենք, որ արտագրել ենք, որ այդ բարձր ստանալ։ Փողով գործամ, իրականում չեն կարտագրել, փողով այդ համար գրել։ Այո։ Իրականում նույնը, ուղղակի ես էլ եմ տեսել կաստինգի մասին, եկել եմ ու մի 5 փուլով կաստինգ ենք անցել, հետո ընտրվել ենք այսքանս ու բոլորս երջանիկ ենք։ Հասկացա։ Երեխեք ջան, ուրեմն ես ձեզ ամենասկզբից ասել էի, որ նվերներ պետքա բերեիք։ Բերել եք։ Տան ենք մոռացել։ Գլուխներդ մոռանայիք դու։ Սկիզբ էր ասինելու, ասի այո։ Գլուխներդ էլ մորանայք։ Ցանարը տվել է։ Լավ, երեխեք ջան, եկեք հիմա արդեն մի քիչ ավելի լուրջ, շատ շնորհակալություն, որ չեք մերժել ու եկել եք իմ տաղավար։ Մենք ինքն շնորհակալ հրավերի համար։ Երեխեք ջան, եղել է այնպես, որ տեքստը չեք սովորել կամ նկարանմանը ուշացել եք, ասենք ռեժիսորը ծնող կանչի։ Խնդրեմ, հրանջ։ Երևս չի եղել։ Քո հետ է ընդհանրապես։ Ընդհանրապես։ Չի եղել։ Ծնող չեն կանչի։ Իսկ գալիս են ծնողները, որ նստում են, սպասում են, հիանում են երեխու խաղով բանը։ Լինում են տենց դեպքեր։ Իմ պապան միշտ։ Քո պապան միշտ գալիս է։ Այ դու հիմա հնարավորություն ունես, բացի այն կերպարից, որ դու մարմնավորում ես հատուկ դասարան հերոստասերիալում, հիմա հնարավորություն ունես պապային, մամային, բարեկամներին, սիրած տղային։ Դա է, տեսա՞ր պապա, ցնցա սիրած տղային։ Օքեյ։ Կարող ես հիմա բարևել, ողջունել
Բարև ձեզ։ Շատ լավ, բարև ձեզ։ Ջնջեցի բանա ու շահեցի լոտո, տենց էլ։ Դալիթա, հարցս հիմա ուղղում եմ քեզ։ Դու հիմա հատուկ դասանի Դալիթան ես, թե Դալիթան ես, ով նկարահանվում է հատուկ դասարանում։ Երկուսն էլ, երկուսը մեկում, չգիտեմ, լավ հարց էր։ Լավ հարց էր, էդի մտածի դրա մասին։ Ես մի բան ասեմ, հարգարժան իմ ընկերներ, երիտասարդներ, ես Դալիթային ճանաչում եմ մոտավորապես արդեն 34 տարի, անկեղծ։ Դալիթան երբ որ այսքան էր, ես իրան ճանաչում էի, հետո դարձավ այսքան, ես էլի իրան ճանաչում էի, հետո դարձավ արդեն տենց տաղանդավոր երգչուհի, հետո կամաց-կամաց արդեն դերասանուհի։ Ես ասեմ, որ Դալիթան ամեն մասնակցել է Եվրատեսիլին մանկական։ Դալիթա ջան, հա, ծափերը չեր խանգարի, շատ լավ, ապրեք։ Պատվով ներկայացրել է հանրապետությունը։ Դալիթա ջան, հիշում ես ժամանակ առ ժամանակ, որ գնացիր, իհարկե, ամենահիասքանչ հուշերն են իմ կյանքի, շատ հպարտ եմ ու պատիվ եմ ունեցել երկիրս ներկայացնելու։ Ի դեպ, այս տարի իմ մոտ նոստալգիա սկսվել, քանի որ էլի հյուրընկալելու ենք, ոնց որ… Հասկացա, որ նոր էիք սկսում հերոստա սերիալը, դուք պատկերացնում եք, որ այդ սերիալը սենց լավ համբավ կունենա, որ սենց կսիրվի, կնայեն բոլորը Instagram-ներում, TikTok-ներում, տենց կտարածեն։ Իրականում սցենարը ունենալուց հետո, այսինքն մոտավոր գաղափար ունենալուց, թե ինչ է սպասվում, ես կրահում էի, որ այն կսիրվի հեռուստադիտողների կողմից, բայց որ այս աստիճան, բնականաբար ինքը շատ անսպասելի ու հաճելի զգացում է, ու շատ ուրախ ենք, որ մարդիկ սիրել են մեր սերիալը ու դիտում են, ու մինչև անգամ կուլիսներում եւ այլն, որ մեզ տեսնում են, նենց ռեակցիաներ են տալիս մարդիկ, որ շնորհակալ ենք իրոք, որ մենք այդքան սիրված ենք այս կարճ ժամանակահատվածում դարձել։ Մոտավորապես քանի՞ արդեն սերիայա գնացել, հաշվել եք։ 35, հա, 9 նախատեսվում է, ինչքան պետք է շարունակվի, ու ասենք այսօրվա սերիան նայում են, բայց պետք է գրեն, բայց երկրորդ սեզոնը լինելու է, որ առաջի սեզոնը չի վերջացել, բայց շատ են գրում, լինում է, տենց շատ հաճախ։ Իսկ դպրոցում հատ ֆանեջեր բան տենց կան արդեն, որ գալիս են։ Այո, այո։ Հիմա ես աղջիկներին հարցը չեմ տալի, ավելի շատ ուզում եմ տղաներին տամ, ասենք տենց արդեն կան են, որ մտնում եք դպրոց կամ համալսարան կամ բակ, բան են, որ աղջիկներն են, որ տենց խաղիկներով։ Չէ, չէ, մի խափի, ես էլ եմ քո տարիքին եղել, մի խափի։ Դե կան, կարող եք սուրճ խմել, երեխեք ջան, թարմանալ, որովհետև հիմա ես ձեզ պետքա տամ էլի հարցեր։ Նայեք, տաղավարում ունեք նաև բացական ընկերներ, ովքեր որ չեն եկել, հիմա առաջարկում եմ մի հատ ինչ-որ սենց խաղի պես բան, կենաց-կենաց նկարներ ցույց հայտնվեն այնտեղ էկրանին, դուք չեք տեսնի ովքեր են, ես կոմ կֆրաս, չտայես ընդեղ, տենց դաղալություն չանես անգրծ։ Ես ձեզ կտամ քարտեր, քարտերը կքաշեք, ասենք եթե գրված եղավ բացասական, այդ մարդու մասին կասեք բացասական կենաց, եթե գրված եղավ դրական, այդ մարդու մասին կասեք դրական կենաց, օքեյ, ուրեմն, Վսյո, ես ես դնում եմ էստեղ, Հրանտ ջան, առաջինը դու ես ասելու, չենք լարվում, հլը բան չենք անում, Հրանտ ջան, արդեն դու կարող ես առաջինը քաշել, տենանք էլ ինչ է անգնում, ըհը, ինչ է? Դրական խոսքեր։ Դրական խոսքեր, խնդրում եմ էկրանի վրա դուք չեք պտտվում, ոչ մեկը չեք նայում, խնդրում եմ էկրանի վրա հայտնվի տաղավարում բացակա մեր հատուկ դասարանի ընկերոջ լուսանկարը, հայտնվեց, տեսանք, նկարը մնում է, Հրանտ ջան, դրական խոսքեր խնդրում եմ, ինչ ձևի մարդ է։ Դե հա, շատ լավ մարդ է, միշտ հասկանում է, կողքս է միշտ, հենց ինչ-որ վատ բան է լինում, հաստում է, հասկացող լավ մարդ է, էլի։ Գոհ ես, որ իրանից որպես ընկեր, որպես կոլեգա, որպես… Հա, պարտքով փող տալիս է քեզ։ Չէ, առանց պարտքա տալի, այդտենց լավ մարդ է։ Այդտեն առանց պարտ փողա տալի, ինձ իրա համարը կտաս, ինչ չէ, բենդո, բան, սենց ովշի մեր տաղավարում, լիկը մարդկա սպասում, դե բոլորը սպասում, իրա համարը կտաս, կարող ես պտտվել տեսնես ու մասն էր ասում, ճիշտ էր ասում, շատ լավ մարդ, ով այկ կերպարով, Սաշը, իսկ անուն ինչ է իրա իրական, Հայկ, եկեք Հայկին ծափարենք, հիմա խնդրում եմ խոսափողը տուր Դալիթային, Դալիթա ջան, քաշիր, եթե ինքը դրական էր, իմը հաստատ վատն է լինելու, հիմա հաջորդ նկարն եմ ես ուզում տեսնեմ։ Ես չեմ կարա վատ խոսքեր ասեմ։ Կարաս, մտի դերիդ մեջ ու ասա վատ խոսքեր։ Ով որ է, ես կներես։
Չէ, չէ, ինչի կներես։ Դու եղքես։ Ոնց ասեմ, ծնունդիդ շատ-շատ վատ նվերներ ստանաս, այն որ սրտի տուզած նվերը, չի, հա, ում հրավիրես չգա, միայնակ ես գաս, հա, մնաս ծախսիտակ, միայնակ ես գաս։ Իսկ բանը ուշան ման է կարանումներից։ Միշտ, ժամերով իրան ենք սպասում, ոնց կնած ամնում։ Իսկ որ իա հետ ասենք պետք է նկարահանվես, իա հետ տեսարան ունես, սրտով ես գնում թե առանց սրտ։ Առանց սրտ, որովհետև ինքը մոռանում է տեքստը, դրա պատճառով ես կերպարից դուրս եմ գալիս։ Իսկ իա համար ասել եք ռեժիսորին, որ իրան հանեն հեռուստասերիալից։ Հա։ Խնդրում եմ տեսում մասին իր ասում խոսքը։ Կնդալուն որ շատ համապատասխանել ամեն ինչ։ Սյո, Դալիթա ջան, ասել ես արդեն, ով այնքը։ Ինքը Լևոնն է, Լևը։ Ու սերիալ։ Սերիալում մարմնավորում է ամենա հետաքրքիր կերպարին, Աբելին։ Հասկացա։ Լևոն ջան, ես քեզ շատ եմ սիրում։ Լևոն ջան, ես էլ արդեն, որովհետև ճիշտ բաներ ասեց քո մասին, ես էլ եմ քեզ արդեն շատ սիրում, որովհետև ես ընդհանրապես բացասական կերպարներին սիրում եմ։ Խնդրեմ, սիրունս, հիմա Մերի ջան, դու քաշի։ Էլի բացական։ Նկարնեմ, ուզում տեսնեմ էկրանին։ Ինչ ձևի անձնավորությունն է։ Ահա որ է ուղղակի ինքը, իր հետ խաղալը անտանելի դժվար է։ Իսկ նախանձում ա քեզ։ Ինչ ասես, այո, այո, համ նախանձում ա, չի ուզում որ ես նկարը։ Այո։ Ուզում ա որ քո դերերը, ասենք քո տեքստերը իրան տան։ Ուզում ա իմ տեքստերը վերցնում ա ինքն ա ասում, այտենց վատ անձնավորություն։ Իսկ քիթը վիրա հատած ա։ Հա, ի՞նչ ա։ Էն էլ մի քանի անգամ։ Մազերը պարիկա դրված։ Մազերը այդ չեմ փաստրել, պոկեմ որ հասկանա։ Իսկ դինում ա որ ասենք մտնում եք, ասենք դե տաղավար, ասենք ինքը մարդ ա բերում քո վրա, որ ասենք կռվեն քո հետ։ Վայ, ամեն անգամ։ Իսկ եղել է, որ դու ասենք առավոտ շուտ գնաս նկարահանման, մաման պերերիվ դնի հետդ, բայց ինքը ուտի։ Ինքը միշտ ուտում է, վերջում ես տենց սոված առավոտից երեկո մնում, գնում եմ տուն, ճիշտ։ Իսկ նման որ ասենք երեկոյան ասես դե անձրևա գալի, նկարանում է վերջացրել, դու պետք է գնաք տուն, ինքը գալիս է, պապան գալիս է իր հետևից մեքենայով, քեզ թողում են անձրևի տակ։ Հա, ու ես տենց էլ չեմ գնում տուն, դինում աս դուք մեր հետ եք լինում նկարանումներին։ Էդ ես եմ։ Էդ դուք եք, հասկացա։ Խնդրում եմ նայում ասին իր ասում, ինչ որ ասում էիր։ Կներես չկա, հետա, ով ինքը։ Ինքը Օլյանա կերպարով, ամենաթիթիս, ակտիվ սենց աղջիկներից մեկն է։ Իսկ անունը Օլյայի։ Իսկ իրականն է Արաքս, ինքը շատ բարի եւ սիրուն լավ բարի աղջիկ է։ Արաքս ջան, ողջունում ենք քեզ, Մերին հումոր արեց։ Մի հատ տվեք, ես խառնեմ ես քարտերը, ժողովուրդ ջան, որովհետեւ այտենց անընդհատ չլինի, որ մենակ։ Բորիս ջան, խնդրում եմ, մեկն ու մեկը վերցրու։ Որն ես ուզում։ Ահա։ Ինչ ա գրված։ Բացասական խոսքեր։ Բացասական խոսքեր։ Խնդրում եմ էկրանին հայտնվի նկարը։ Տակ։ Նախ ասեմ, որ խմում եմ իր կենթանի կենացը, որովհետև կենթանի բարի հետ սերտ ասոցացվում է մոտ ինքը, ես իսկականից չգիտեմ։ Երեխեքն էլ երևի կհաստատեն, որ գիտենք իր հետ տեսան ունենք, մի տեսակ Իս կոնֆլիկտի մեջ մտնում ես։ Կոնֆլիկտի մեջ էլ չես ուզում մտնես։ Ես չեմ էլ նայում իրան ընդհանրապես։ Հա, շատ զզվելի։ Մի խոսքով, դե տեսնում եք էլի։ Չգիտեմ։ Իսկ եղել է այնպես, որ ասենք բումաժնիկից էդ փող տանի։ Բումաժնիկից, բայց չխոսամ, չեմ ուզում փոխանալ։ Իսկ եղել է այնպես, որ ասենք նկարահանման ժամանակ, ասենք ինքը այնպես անի, որ դու ռեժիսորի աչքին, ասենք անտաղան դու ապաշնոր երևաս։ Դե յանի չանի երևում եմ, բայց փորձել է, արել է, հա, բա ոնց։ Ինչ անկերտ ինչ կմաղթեր իրան։ Ինչ մաղթեմ։ Չգիտեմ ինչ մաղթեմ։ Չգիտես ինչ մաղթեմ։ Ուզեի։ Օրինակ ինչ կմաղթեր Արսենին։ Նույնա, բաչի փոխում։ Որդեն էլ ինչ ասեմ։ Կյանքը իր մասին ասել ամեն։ Ում ա մարմնավորում։ Մելո։ Մելո, մելո։ Լոխում։ Հա, այդպես իսկ կերպարը իրավոնց նա ինչ կերպարը, լավ կերպարը դեռ։ Ասում եմ էլի լոխ։ Չէ, հիմա պետք է լավ բաներն ասես։ Հա, լավ, լավ։ Բացականից պետք է ելնենք արդեն։ Կերպարը դրական անմիջական տղա ինչ որ, որը սիրահարված է Օլյայի, ի դեպ ցավոք սրտի չի ստացվում իրանց մոտ ինչ որ բան։ Ես Արսենին ճանաչում եմ շատ շուտ, Արսենին ես տենց թեթև դասել եմ տվել։ Հա։
Ուշացրվանից եմ ճանաչում, Արսեն ջան, Արսեն ջան ինձ կներես, կատակեր, Չէ, կատակեր, ինքը անկեսացվա մատենը sense արավում, ես լրիվ տեսել եմ, լավ, ասում եմ մենք լսեցինք, թե դուք ինչ եք ասում ձեր ընկերների մասին, ինչ եք մտածում ձեր ընկերների մասին, ոչինչ, ասում Աստված ամեն մեկին իր սրտով տալիս է. Կերամիկա մարացին առաջարկում է կերամիկական սալիկների, սանիտարական կերամիկայի ցնցողների, ծորակների եւ այլ աքսեսուարների բազմամբոջ ու չկրկնվող տեսականին։ Մշտապես գործում է զեղչային համակարգ, անվճար դիզայներական ծառայություն, անվճար առաքում եւ ապարիկ վաճառք։ Կերամիկա մարացի Դավիթ Անախի 6. Ինչքան ժամանակ է արդեն նկարանունները գնում ա։ Երրորդ ամիսնա։ Հասցրել եք ընկերանակ։ Բա ո՞նց։ Ասենք այտենց առանձին խումբ ունեք, համացանցում որ իրար հետ գրվում եք, գիսվում եք, ասենք երեխեք ինչ եք անում, եկեք գնանք բան, մոլ, բերաշկի առնենք ուտենք բան, չգիտեմ, գնանք պապլավոկ, այն բան բադիկներից քշենք, որովհետև մեր ժամանակ է դա։ Այո, իրախություն մեզ, մենք շատ շուտ ենք մտերմացել ու շատ հեշտ է ստացվել այդ մեր մտերմությունը ու ընկերությունը ու շատ լավ ենք բոլորս իրական կյանքում։ Շատ ջիգերով թիմ ենք մի խոսքով։ Այդ նկատվեց ձեզանից, այստեղ տեսա ով ինչա խոսում, ինչա ասում, այդ տեսա ես ու իստվում է տեսավ նաև հերոստադիտողը։ Լավ, երեխեք ջան, որ թվականին եք ծնվել դուք։ Օրինակ դու որ թվականին ես ծնվել։ 2001։ 2001։ 2003։ 2003, Դալիթա։ 1999։ 90, օ՜, դու անցած Դալիթա։ 2002։ 2002, ամենամեծը դու ես, Դալիթա ջան։ Եկեք ծափարենք, Դալիթա ջան, դու այնտեղ կորտես, չէ՞։ Մեծը։ Երեխեք ջան, դու գիտեք ես ինչա։ Այո։ Դու գիտես ես ինչա։ Այո, այո։ Մերի ջան, չգիտես ինչա։ Եսի միկրոֆոնը, ես երկում եմ, նայ, լա, ես բան եմ անում, երկում։ Հին միկրոֆոնը։ Եսի շատ հին, եսի բան հեռախոսը, թողակի մտի։ Անկեղծ գիտեք, չէ՞ ինչ ասա։ Սա կոֆե աղաց է կոչվում։ Մեր ժամանակ իան ասում էին կոֆե աղաց։ Տեսեք, մեր ժամանակ երբ որ ինչ որ միջոցառում էր լինում, կնունք, ծնունդ, վերջի զանգ, նոր տարի, բան, մեր մամաները մի 88 տոննա կոֆե էին դնում, չնայած 88 թվեր եմ ասում, այդքան 88 տոննա կոֆե ունենք, հիմա ես կլնեի, ասենք, ինչ որ մականոնով, ինչ որ մեկը։ Կոֆե ռաֆոն կլնեի։ Մեզ տալիս էին սուրճ, առնում էին ու տալիս էին այդ միջոցառումից առաջ, մենք պիտի այդ սուրճը աղայինք։ Հիմա դուք հնարավորություն ունեք վայելելու այն, ինչ մենք վայելել ենք ձեր տարիքում։ Կբաժանենք խմբերի, Հրան ջան, դու ու Դալիթան կլինեք մի խումբ, Մերի ջան, դու Բորիս հետ կլինեք մի խումբ, ես կվերցնեք ձեզ, ես պահի մոտդ, Հրան ջան, Բորիս ջան, ես դու։ Ուրեմն ես ձեզ կտամ 1 րոպե ժամանակ, որովհետև այն ժամանակ մեզեր էին 1 րոպե ժամանակ տալիս, ես ձեզ կտամ 1 րոպե ժամանակ եւ մի հատ էլ կհասկանամ դուք այդ 1 րոպեում ինչքան կարող եք սուրճ աղալ։ Ծիրան կետեմ կայքից գնումներ կատարելիս կուտակվում են միավորներ մինչև 3% բոլոր գնումներից, նույնիսկ ակցիաներից։ Լավագույն գներ, բարձրակարգ սպասարկում, արագ առաքում։ Ծիրան կետ AM։ Որ թիմը որ հաղթեց, Be Sweet, այս հրաշալի համեղ օրգանիկ տորտիկը ես կտամ իրանց, կտանեք ու կսկսեք ուտել։ Ուրեմն 5 4 3 2 1 գնաց։ Մեկրոպե, մեկրոպե, եւ ես հիմա կտեսնեմ, թե ով ինչքան է աղացել։ Խնդրում եմ այդ անձերոցիկից, եթե կարելի է, նայեք, այն ժամանակ, որ մենք անում էինք էսի, շատ զգուշությամբ էինք անում, որովհետեւ այն ժամանակ նույնիսկ մի, այտենց մի կաթիլ կոֆեն աղացած շատ կարևոր էր։ Այն ժամանակ մենք մի քիչ կոֆե էինք ավելացնում, մի քիչ էլ բան, ասենք գարի, ցորեն։ Հիմա ասես մի հատ բան կանենք։
Ահա։ Էսի Ես դուք։ Ահա, լա դու ձերը։ Ոյ, որը սորի, մեծած։ Մի հատ էլ անձերոցիկ, խնդրում եմ։ Ահա։ Ահա։ Գնացի այն թվերը։ Ինչ լավ վախտեր էին, ինչ լավ ժամանակներ։ Նստում էինք, Սանտա Բարբարան էինք նայում, պրոստը Մարիան էինք նայում, կամ պրոստը նայում էինք իար տնեցիկը, որտեղ ուրիշ բան չկար անելու։ Հիմա տեսնենք, թե որիս ենք ոնց են, ինչքան են արել։ Ուրեմն նայեք, ժողովուրդ ջան, ես չեմ, դուք եք, ուրեմն սա Հրանտենց խումբն է, սա Բորիսենց խումբը։ Ըստ ձեզ, ով է հաղթողը, եղեք մաքսիմալ անկեղծ։ Ըստիս մենք, պարզ երևում է, որ մերը ավելի շատ է, ասա։ Ինչով է երևում։ Երևում է։ Դուք մերի ջան, դուք եք։ Չէ, լավ, իրականում իրենք։ Իրականում իրանք։ Եվ հաղթող ճանաչվեց ընկերությունը։ Այո։ Այս հրաշալի տորցիկը Ծիրան սուպերմարկետի կողմից, այս B-Suite, այդ հրաշալի խմորեղենը ես տալիս եմ ձեզ, կտանեք դասրանով, կնստեք, կուտեք, կհիշեք ինձ։ Այո, մենք կկիսենք։ Անչափ շնորհակալ ենք։ Ես ձեզ շնորհակալություն եմ այտնում, մաղթելով անխափան եթերներ, շնորհակալություն, որ եկաք, բայց ասում եմ միջև գնալ, ասում եմ, պատկերացնենք հիմա վերջին զանգա, ու օրինակ մեր ժամանակ մենք այդ երկերը, մենք ուրիշ երկեր ենք երկում, գիտեք որն ենք, մեր վերջի զանգին գիտեք որն ենք մենք երկեր դասանով, ով երևի ձեզանից կհիշեն, բաներ, են հնչում է զանգը մեր ավարտական, և դպրոցից հեռանում ենք հիմա, թողնելով մեր հուշերում 10 տարին, մեր անհոգ դպրոցական, բայց բանը տենտեն, շորտենց երկեր ենք բանանում, մենք երկում, բայց հիմա ասում ավելի ակտուալ է մեր Թաթա Սիմոնյանի երկը, չէ՞, ու հնչեց զանգը, հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին, ծաղիկ, այդ որ տոննա? Մի, լա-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 լ
Հագցի տաղանդավոր դերասաններ են իմ տաղավարում, շնորհակալություն ձեզ, Դավիթա ջան, Մերի ջան, Բորի ջան, շնորհակալություն, կարող եք արդեն տորտը չմորանաք, տորտը չմորանաք. Ասում ա, քանի որ ես այն ժամանակ հնարավորություն չեմ ունեցել, հիմա կասեմ, շատ շատերը իմ դասղեկներից, իմ ուսուցչուհիներից, ուսուցիչներից արդեն չկան, իսկ ովքեր որ կան, ձեզ երկար-երկար տարիների կյանք, խոնարհումս ձեզ։ Չմոռանանք, որ այս պահին մենք դիտում ենք երեկոն Շանթում շոու ծրագիրը,
Մենք հանդիպենք արդեն հաջորդ կիրակի, կրկին նույն տաղավարում, նույն ժամին եւ ես սենց բարձր տրամադրությամբ կասեմ. Բարի երեկո, եթերում երեկոն շանտում շոու ծրագիրն է։